Ուղղեթերում ազատության դորերի թողարկումն է բարի օր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանյան 10 լրատվական գործակալությանը տված հարցազրույցում ընդգծել է, որ չի կարծում, թե Ռուսաստանյան խաղաղապահների Արցախում մնալու ժամկետը կսահմանափակվի 5 տարի ժամկետով։ Փաշինյանի խոսքով այս պահին գլխավոր խնդիրը Լեռնային Ղարաբաղում և տարածաշրջանում կայունության ապահովումն է և արցախցիների անվտանգության ապահովումը։ Լրագրողը Փաշինյանին հարցրել է նաև ներքաղաքական լարվածության մասին և հետաքրքրվել, չի պատրաստվում արդյոք Հայաստանի վարչապետը հրաժարական ներկայացնել։ Ձեր կողմից ստորագրված երկկողմ հայտարարությունը Հայաստանում բուրն արձագանքի արժանացավ։ Նույնիսկ ձեր հրաժարականի կոչեր են հնչում։ Ինչպես եք դուք գնահատում հանրապետությունում ներքաղաքական իրավիճակը և արդյոք այն կարող է ձեռք բերված պայմանավորվածությունների խափանման սպառնալիք լինել։ Գիտեք, մեզ մոտ իհարկե կա ներքաղաքական լարվածություն, բայց ճշմարտությունն այն է, որ ընդդիմության կողմից հնչեցված կոչերը լայն տարածում չգտան հայ հանրության շրջանում, և ես կարծում եմ, որ ժողովրդի կողմից ձևավորված իշխանության հարցը կարող է լուծվել միայն ժողովրդի կամարտահայտությամբ։ Ներկայում փաստն այն է, որ ընդդիմության կողմից հնչող կոչերը հայ հանրության աջակցությունը չեն ստանում, և դա պետք է արձանագրել։ может решаться только волеизъявлением народа. Сейчас факт в том, что те призывы, которые звучат со стороны оппозиции, они не получают поддержку со стороны армянского общества. Это нужно констатировать. Ժողովրդի կամարտահայտության հետ կապված դրա ամենաժողովրդավարական ձևը ընտրություններն են։ Հնչում են նաև արտահերթ խորհրդարանական ընտրությունների կոչեր։ Ինչպես եք վերաբերվում դրան, ինչպես եք գնահատում։ Важная и первоочередная задача правительства, и я думаю, что не только правительства, но и всех политических сил Республики Армения. Գիտեք, հիմա կառավարության և կարծում եմ ոչ միայն կառավարության, այլև Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքական ուժերի կարևորագույն և առաջնահերթ խնդիրը պետք է դառնա Հայաստանի Հանրապետության լիակատար կայունության և անվտանգության վերականգնումը։ Նկատի ունեմ ոչ միայն ներքին, այլև արտաքին անվտանգությունը։ Ես հրապարակել եմ ճանապարհային քարտեզ 6-ամսյա ժամանակահատվածի համար և առաջիկա 6-ամսվա ընթացքում մենք պետք է աշխատենք իրավիճակի կայունացման ուղղությամբ։ Ես նկատի ունեմ քաղաքական իրավիճակ անվտանգության ոլորտում իրավիճակը, տնտեսական կայունությունը, և դրանից հետո մենք կխորհրդակցենք մեր հանրության ժողովրդի քաղաքական ուժերի հետ և որոշում կկայացնենք հետագա իրադարձությունների ու հետագա քայլերի կապակցությամբ, թե ինչ պետք է անենք հետագայում։ Посоветуемся с нашим обществом, с народом, политическими силами и примем решение по поводу дальнейших событий и дальнейших шагов, что мы должны делать дальше. Как вы сказали, протестные настроения... Ինչպես նշեցիք, բողոքական տրամադրությունները հանրության մեծամասնության աջակցությանը չեն արժանանում, ելնելով դրանից... ...вольной той ситуации, которая сейчас сложилась, и в контексте Нагорно-Карабахского конфликта, Դա չի նշանակում, որ բոլորը գոհ են ներկայի ստեղծված իրավիճակից և Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում և Լեռնային Ղարաբաղում իրավիճակով և այլն։ Անկեղծ ասած, ես ինքս էլ այնքան գոհ չեմ, մենք բոլորս էլ գոհ չենք այն իրավիճակով, որը մեզ մոտ ձևավորվել է, բայց պետք է հասկանալ, թե մենք ինչ այլ ընտրանքներ ունենք։ Մենք պետք է աշխատենք, որպեսզի իրավիճակն ավելի չվատթարացնենք, որպեսզի կայունացնենք և բարելավենք այն։ Եվ ինչպես ես արդեն ասացի, նկատի ունեմ ոչ միայն ներքին անվտանգությունն ու կայունությունը, այլև արտաքին կայունությունն ու անվտանգությունը և տնտեսական անվտանգությունն ու կայունությունը։ Մենք պետք է աշխատենք և կենտրոնանանք այս հարցերի վրա։ Սա չի նշանակում, որ կառավարությունը համարում է, թե ամեն ինչ լավ է, ամեն ինչ կարգին է։ Հակառակը, մենք համարում ենք, որ առաջին հերթին պետք է չսրել իրավիճակը, ավելի չվատթարացնել այն։ Հիմա մեր առջև շատ հարցեր կան կապված Արցախի, Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների իրենց տներ վերադարձի հետ։ Պետք է սոցիալական որոշակի երաշխիքներ
աշխիքներ ապահովել Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների համար եւ այն մարդկանց համար, ովքեր իրենց տունն են կորցրել։ Պետք է կայունացնել սոցիալ-տնտեսական իրավիճակը Հայաստանում։ Ցավոք, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում կորոնավիրուսի համավարակը շարունակվում է։ Այսինքն, առաջին հերթին մեր ընդհանուր նպատակը պետք է դառնա իրավիճակի կայունացումը, եւ դրանից հետո պետք է որոշում ընդունենք ինչ անել։ То есть мы должны сперва нашей общей целью должен стать стабилизация ситуации, и после этого мы должны принять решение, как дальше быть. Այսօրվանից փակվեցին Քարվաճարի դարպասները։ Նոյեմբերի 25-ին շրջանն ամբողջությամբ հանձնվեց Ադրբեջանին։ Զինադադարի կնքումից հետո Քարվաճարի բնակիչներին տրվեց մի քանի օր տարիներով կուտակածը դուրս հանելու համար։ Տանիքից սկսած քանդեցին ամեն ինչ, հետո այրեցին տները, Քարվաճարը թողելով ծխի մեջ։ Այսօր Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները սկսեցին մուտք գործել շրջան, այս մասին հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Այժմ Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը կապող միակ ճանապարհը անցնում է Գորիս-Բերձոր հատվածով, մինչեւ դեկտեմբերի 1-ը Ադրբեջանին պետք է հանձնվի նաեւ Լաչինի շրջանը։ Մարտունու շրջանում 6 գյուղեր Ադրբեջանին հանձնելուց հետո էլ հայկական տարածքում մարդիկ դեռ շարունակում են պայքարել իրենց հողի տան այգու համար։ Հայկական տարածքում մնացած Բերթաշեն գյուղի բնակիչներից մեկը ազատության հետ հեռախոսազրույցում նեղսրտում էր. Սահման անցնում է ուղիղ իր նռան այգու միջով։ Այս մասին իմացել են այն ժամանակ, երբ գյուղ են եկել սահման գծողները։ Արցախի Բերթաշեն գյուղի նրան այգիները կմնան հայկական թե ադրբեջանական կողմում, դեռ պարզ չէ։ Մարտունու շրջանի այս գյուղը Փաշինյանի ստորագրած հայտարարությամբ հայկական կողմում է մնացել, բայց մշակովի հողերի ու այգիների ճակատագիրն անորոշ է։ Գյուղացիները սեփական ուժերով են փորձում փրկել իրենց հողն ու այգին։ Բերթաշենի բնակիչ Կամո Աղաջանյանը 3 լրատվամիջոցներով ահազանգել էր, թե ադրբեջանցիները ռուս ներկայացուցչի ու մի հայ գնդի հրամանատարի հետ եկել ու սահման են գծել։ Այնպես են գծել, որ նրան այգուց 2 հեկտար հակառակորդիներ մնացել։ Կամո Աղաջանյանը խմբին տեսնելով մոտեցել է ու որքան կարողացել է բանակցել, որ իր այգին փրկի։ Պետրոս գնդապետին, հետ խոսացի, բացատրեցի, որտեղ է սահմանը սկսում, հետո այդ Թուրքիայի գամիջամտեց, ասում է արդեն խաղաղություն է, կասկածում ես, որ արդեն խաղաղություն է, չես ուզում խաղաղություն, արդեն խաղաղություն է, միչ։ Ես էլ ասել եմ, որ ժամանակը ցույց կտա, որենա պատահի։ Բերթաշենի բնակիչն ասում է, իր բանակցելուց հետո արտն ու այգին առայժմ այս կողմում են մնացել, Ադրբեջանի սահմանից մի քանի մետր հեռավորությամբ։ Անկախ ամեն ինչից աշտանացանը անելու է, առանց այդ էլ պատերազմի պատճառով շատ է ուշացրել։ Այսօր էլ ընկերներով այգու բերքն են հավաքում, թե հետո ինչ կլինի, դեռ չգիտեն։ Ասֆալտ ճանապարհ անցնում, այդ ասֆալտ ճանապարհը թագի անցնում, դերևն էլ ես ընդամենը արանքով միած ասֆալտ ճանապարհ անցնում։ Դեռ անվտանգության հարցը համապատկամարվին է թողուցեն, ես ինչ եսի մողակուտորում կգամ կաշխատեմ կգնամ։ Ըստ Հայաստանի կառավարության հրապարակած ցանկի Մարտունու շրջանից Ադրբեջանին է անցել 6 Ջիվանի շեխեր, Զարթանաշեն, Սարգսաշեն, Թաղավարդ, Վազգենաշեն գյուղերը։ Ցավն այն է, որ մնացածի սահմանն էլ գծում են հոգուտ Ադրբեջանի։ Նեղսրտում է Բերթաշենի բնակիչը, ինչ էլ որ լինի, ասում է, գյուղից չի հեռանալու։ 4 երեխա ունի ու թոռներ, հույս ունի ղեկավարությունը անվտանգությամբ կզբաղվի։ Ես իմ հողը անձամբ իմ սեփական հողակտորի համար չեմ մտածում, հետ ես վեզիս էլ չի թողել պեկտար պակաստինը, բայց որ սամանաս խալա դնում, իմ ասկերետա, իրանց ասաց տեղը սաման անդրեցին գնացին։ Իսկ իրանց ասաց տեղը ձեր այգիներից հեռու է, ինչքան է հեռու։ Այգիները 200 անմիջապես նրան այգուց 200 մետր հեռու, վայլահողից 2 մետր 3 մետր։ Բերթաշենցիները շարունակում են ապրել Ադրբեջանի հետ բաց սահմաններով։ Այսօր էլ քննարկումներ ընթացքում են, հարցը դեռ վերջնական որոշված չէ։ Ազատությանը փոխանցեց Բերթաշենի գյուղապետ Մխիթար Սարգսյանը։ Երեքովից արդեն ազատ ասին սահմանը ոտերացնում։ Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը սահմանների հետ կապված խորհուրդ տվեց մանրամասներ ճշտել Արցախի նախագահի մամլոխոսնակից, սակայն Վահրամ Պողոսյանն ամբողջ օրը մեր զանգերին չպատասխանեց։
Նոյեմբերի 14-ից ի վեր ռուս խաղաղապահները ապահովել են Լեռնային Ղարաբաղի ավելի քան 11,000 բնակիչների վերադարձը։ Այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունը, մեջբերում է. Ռուս խաղաղապահները ապահովում են քաղաքացիական մեքենաների անվտանգությունը Լաչինի միջանցքի երկայնքով, ասված է ռազմական գերատեսչության հայտարարության մեջ։ Պաշտպանության նախարարությունը նշել է, որ խաղաղապահները օգնում են տեղական իշխանություններին վերականգնել խաղաղ կյանքը։ Խաղաղապահ ուժերի ինժեներական ստորաբաժանումները օգնում են վերականգնել էլեկտրականության, ջրի, ջերմության ապահովումը, իսկ ռուս խաղապահների պարեկները ուղեկցում են սնդամեր թերք և առաջին անհրաժեշտության իրեր տեղափոխող մեքենաները դեպի հեռավոր բնակավայրեր։ Հերթական անգամ Ռուսաստանը և Թուրքիան քննարկել են Արցախի հարցը առանց Հայաստանի և Ադրբեջանի մասնակցության։ Ռուսաստանն ու Թուրքիան արդեն պայմանավորվել են ստեղծել հրադադարի ռեժիմի վերահսկման միասնական կենտրոն։ Սակայն Թուրքիան ցանկանում է ավելին սեփական, անկախ ռազմական դիտակետ տեղակայել Ադրբեջանում, տարածաշրջանում իր ազդեցությունը էլ ավելի ամրապնդելու համար, ինչը Կրեմլի շահերից չի բխում։ Երեք Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հերթական հեռախոսազրույցն են ունեցել Ղարաբաղի շուրջ։ Ընդ որում, ներկայացնելով զրույցի մանրամասները, պաշտոնական Մոսկվան ու Անկարան միմյանցից տարբերվող շեշտադրումներ են անում։ Ըստ Կրեմլի, մասնավորապես Վլադիմիր Պուտինը Էրդողանին տեղեկացրել է ռուս խաղապահների գործունեության մասին, որոնք արդյունավետորեն ապահովում են հրադադարի ռեժիմի պահպանումը և քաղաքացիական բնակցության անվտանգությունը։ Ընդգծվել է փախստականների վերադարձի, ենթակառուցվածքների վերականգնման, մշակութային և կրոնական կոթողների պահպանման հետ կապված անհետաձգելի խնդիրները լուծելու գերակայությունը։ Կողմերը նաև մտքեր են փոխանակել հրադադարի և ռազմական բոլոր գործողությունների վերահսկման կենտրոնի ստեղծման շուրջ շարունակվող աշխատանքների շուրջ, հաղորդում է Ռուսաստանի նախագահական նստավայրը։ Եվ եթե Կրեմլը համատեղ կենտրոնի մասին հիշատակում է հաղորդագրության վերջում, ապա Անկարան հենց դրանից է սկսում, ընդգծելով, որ թուրքական կողմում ակնկալում են օր առաջ խոսքից անցնել գործի։ Նախագահ Էրդողանը նշել է, սպասում են, որ Ռուսաստանի հետ ստեղծվելիք հրադադարի վերահսկման համատեղ դիտորդական կենտրոնը ամենակարճ ժամանակում կսկսի իր աշխատանքը, հայտարել է Թուրքիայի նախագահական պալատը։ Փաստացի այս մասին հուշագիրը երկու երկրների պաշտպանության նախարարները ստորագրել են դեռ երկու շաբաթ առաջ։ Մինչ օրս, սակայն, կողմերին չի հաջողվել ընդհանուր հայտարարի գալ և հստակեցնել, ինչպես են իրականացնելու այդ գործառույթը և կամ ով ինչ լիազորություններ է ունենալու։ Ավելին, հղում անելով Թուրքիայի իր աղբյուրներին, Ռոյթերսը օրերս հաղորդել էր, թե Անկարան ուզում է համատեղ այդ կենտրոնից բացի նաև սեփական, անկախ դիտորդական կետը բացել Ադրբեջանում, տարածաշրջանում իր ազդեցությունն էլ ավելի ամրապնդելու համար։ Ամենամեծ տարաձայնությունը Ադրբեջանի տարածքում թուրքական դիտակետ բացելու շուրջ է, ասել էր Ռոյթերսի աղբյուրը անանուն մնալու պայմանով։ Ռուսաստանը կարծում է, որ դրա կարիքը չկա, Թուրքիան սակայն այլ կարծիքի է և ակնկալվում է, որ այս հարցի շուրջ բանակցությունները կշարունակվեն Մոսկվայում։ Թուրքիան հույս ունի, որ ի վերջո իրեն կհաջողվի փոխզիջման հասնել, հաղորդել էր Ռոյթերսը։ Պաշտոնական Մոսկվան, Անկարան, Բաքուն կամ Երևանը այս տեղեկությունը դեռ չեն մեկնաբանել։ Մինչ այդ Թուրքիայի նախագահը ռուս գործընկերոջ հետ երեկվա հեռախոսադրությունը ընդգծել է, չպետք է թույլ տալ, որ Հայաստանը խուսափի երակողմ համաձայնությամբ ստանձնած պարտավորություններից, Ադրբեջանի համար իր տարածքի լիակատար վերադարձը զգայուն հարց է, ասել է Ռեջեփ Էրդողանը, ով մինչ այդ էլ 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի շահերը պաշտպանելու և Բաքվին ամեն կերպ աջակցելու առիթը բաց չէր թողնում։ Ֆրանսիայի Սենատը այսօր կքննարկի Արցախի անկախությունը ճանաչելու բանաձևի օրինագիծը։ Կարծիքներ են հնչում, մեծ հավանականություն կա, որ Սենատի կողմից այն կարող է ընդունվել։ Պատգամավորները և սենատորները խստոր են դատապարտել էին Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի վրա սեպտեմբերի 27-ին սկսած հարձակումը, Թուրքիայի և Պարսկաների մասնակցության այդ պատերազմին և կոչ էին արել կողմերին, այդ թվում Թուրքիային, զերծ մնալ միջամտությունից և ռազմական գործողություններից։ Ֆրանսիայի խորհրդարանի վերին պալատի սենատի ընդունած բանաձևերը խորհրդատվական բնույթ ունեն, գործադիրը դրանք ընդունում է ի գիտություն և պարտավոր չէ կատարել։ Պատերազմը ավարտվել է, սակայն երկրում դեռ ռազմական դրություն է հայտարարված։ Հենց այս տրամաբանությունից ելնելով և ռազմական դրությունը հանելու նպատակով խորհրդարանական ընդդիմությունը վաղը արտահերթ նիստ է հրավիրել։ Սա արդեն երկրորդ փորձն է, առաջինը տապալվել էր։ Այդուհանդերձ, ընդդիմությունը դեռ երկու փուլ էլ պետք է ախտահարի։ Այսօր հարցը կքննարկվի Պաշտպանության և Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում, վաղն էլ առնվազն 67 պատգամավորի ներկայություն է անհրաժեշտ լինելու, որպեսզի նիստը կայանա։
իմ քայլի падգամավորների մասնակցության քվորում պարտապես չի լինի։ Այսօր ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը քննարկելու է սեպտեմբերի 27-ից հայտարարված ռազմական դրությունը վերացնելու մասին նախագիծը։ Հարցը 5-7-ի նշանակված արտահերտնիստի օրակարգում է խորհրդարանական ընդդիմության Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները արդեն երկրորդ անգամ են նման օրակարգով նիստ գումարելու նախաձեռնությամբ հանդես գալիս։ Նախորդ փորձի իշխանությունը տապալել էր չմասնակցելով ազգային ժողովի խորհրդի նիստին։ Ընդդիմադիրները կանոնակարգ օրենքով խորհրդի նիստը շրջանցելու ճանապարհ են գտել, բայց այս անգամ էլ իշխանականները հնարավորություն ունեն նախաձեռնությունը տապալելու նիստերի դալիչ չներկայանալով։ Որպեսի արտահերտում ռազմական դրությունը վերացնելու հարցը ընդհանրապես քննարկվի, պետք է 67 падգամավոր գան դալիչ ու գրանցվեն։ Ընդդիմադիր երկու խմբակցությունները միասին 41 ձայն ունեն։ Որոշման ընդունման համար եւս ընդդիմադիրներին իշխանության ձայներն են անհրաժեշտ։ Իշխանական իմ քայլի падգամավոր Արման Եղոյանը ասաց, դեռ որոշում ունեն կներկայանան նոյեմբերի 26-ի արտահերտնիստին կամ թե ինչպես կքվյարկեն։ Ասում են, ռազմական դրություն հայտարարվել է կառավարության առաջարկով, կառավարությունն էլ պետք է գնահատական դա, թե երբ է պետք անել ռազմական դրությունը։ Ռազմական դրությունն էլ վերացնել չվերացնելու հարցն էլ կախված է դրությունից, ռազմաճակատում եւ իրավիճակից, դա այդ հարցի պատասխանը զինված ուժերը։ Հիմա ինքայլում ես հարցի առումով փոփոխություն կա, պատրաստվում եք դուք ինքներդ օրինակման նախաձեռնության հանդես։ Ասում ինքայլում չի, որ պիտի փոփոխություն լինի։ Չէ, ազդակ ստացել եք կառավարությունից նման։ Այդ հարցը քննարկվում է հիմա զինված ուժերի հետ, եւ եթե զինված ուժերը գտնեն, որ այլևս ռազմական դրությունը պահելու կարիք չկա, ուրեմն չկա։ Եթե սա նման որևէ քննարկում արդյունքներ եմ ուզում հասկանալ, ընթացքի մեջ է, ընթացքի մեջ է, այսօր վաղը արդեն պարզ։ Եղոյանը չի երկում նախորդային իմ քայլա խմբակցության փակնիստում քննարկվել է նաև այս հարցը, եւ իշխանական падգամավորների համար միանշանակ է, որ ռազմական դրության վերացումը առանց զինված ուժերից նման ազդակ ստանալու շատ ռիսկային է։ Իհարկե քննարկվել է, եւ եզակացությունն այն է, որ պետք է հասկանալ երիտասարդությունը ռազմաճակատում, Արցախում եւ ռազմական դրության իրավակարգավորումները պահելու անհրաժեշտությունը։ Ես հենց արդեն պատասխանեցի այդ հարցին, դա կախված է բանակի տված ազդակներից։ Եթե իրենք ասեն, որ ռազմական դրություն այլևս պետք չի, ուրեմն պետք չի։ Իրենք են բանակ, այսինքն ռազմական դրությունը, տեսեք, կոնկրետ խնդիրներ լուծելու համար է, իսկ այդ կոնկրետ խնդիրներից տեղյակ են զինված ուժերը։ Ռազմական դրությունը պայմանավորված է իրավիճակով, ռազմաճակատում։ Հիմա թե ինչ իրավիճակ է իր համամասնության մեջ, թե ինչ իրավիճակ է ռազմաճակատում, գիտեն, գիտի գլխավոր շտաբը, գիտեն զինված ուժերը, թե իրեն գտնեն, որ պետք է, ուրեմն պետք է, թե գտնեն, որ պետք չի, ուրեմն պետք չի։ Ընդդիմադիրները հայտարարում են, ռազմական դրության պայմաններում տնտեսությունն է տուժում, ժողովրդավարությունը ավելին վստահ են, որ իշխանությունները չեն գնում ռազմական դրությունը վերացնելու ճանապարով, բացառապես իրենց իշխանությունը պահպանելու ցանկությամբ պայմանավորված։ Երբ երկրում ռազմական դրություն է, վարչապետին անվստահություն հայտնելու հարց չի կարող քննարկվել։ Խորհրդարանի ընդդիմադիրները, թե Լուսավոր Հայաստանը, թե Բարգավաճ Հայաստանը, նոյեմբերի 9-ի Երակոգմ հայտնի հայտարարության ստորագրումից հետո Նիկոլ Փաշինյանի հրաժարական են պահանջում։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 1563-ով, բուժվածներինը 1969-ով, գրանցվել է մահվան ևս 38 դեպք։ Ընդհանուր առմամբ վարակի հետևանքով ավելի քան 2500 մարդ է արդեն մահացել։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 25619 մարդ։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, մեր հաջորդ թողարկում արդեն 14:00-ին։